Ողջույն, եթերում Լրատու Հաշպետուի հերթական թողարկումն է։ Նոյեմբերի 20-ից 21-ը կրթահամալիրի կրթական ծրագրերի փոխանակումների նախագծով հյուրընկալել էր Եղիգնաձորի TV2-րդ դպրոցի դասավանդողների և սովորողների մի խումբ։ Նրանք մասնակցեցին քիմիայի, ֆիզիկայի, բնագիտության, կարի արտադրության բաց պարապմունքներին։ Ունեցեք միասնական ճամփորդություններ դեպի Եռաբլուր և Աշտարակի եկեղեցիներ։ Նոյեմբերի 21-ին և 22-ին Երևանի հրաձգության մանկապատանեկան մարզադպրոցը անցկացրել է նետաձգության բաց առաջնություն։ Առաջնությանը մասնակցել են մինչև 16 տարեկան մարզիկներ։ Կրթահամալիրի միջին դպրոցի 8-րդ դասարանի սովորող Էդիտա Գալստյանը զբաղեցրել է պատվավոր առաջին տեղը։ Գեղարվեստի կրտսեր դպրոցի 3-1 դասարանի սովորողները, դասավանդողներ Կարինե Մամիկոնյանի և Հասմիկ Մաթևոսյանի հետ ուղևորվել էին դեպի Կոտայքի մարզի Նորավանք գյուղը։ Նրանց առաջին կանգառը եղավ Եղվարդի TV2-րդ դպրոց, որտեղ իրականացրեցին կրթական ծրագրերի փոխանակումներ նախագիծը, երկողի երկող թռչուններ երաժշտական ներկայացումով։ Դիտենք ֆոտոշարքը։ Սեբաստացիներ մասնակցել են Արտաշես Շահինյանի անվան ֆիզմատ դպրոցում հայտնի աստղագետ, Ռուսաստանում և ԱՊՀ երկրներում աստղագիտական օլիմպիադաների կազմակերպիչ Միխայել Գավրիլովի հետ կազմակերպված հանդիպմանը։ Հանդիպումն անցել է շատ հետաքրքիր ու բովանդակալից։ Աստղագետը սովորողներին պատմել է արևի և լուսնի խավարման երևույթների, ինչպես նաև Շպիցբերգենում այս տարվա մարտի 3-ին դիտված արևի խավարման մասին։ Նոյեմբերի 25-ին Գոյի թատրոնում տեղի ունեցավ Լիլիթ Բլեյանի կապույտը ձայնասկավառակի շնորհանդես համերգը։ Դիտենք համերգից մի հատված։ Սեբաստացիներ ներկային Արմավիրում գտնվող Գետաշեն համայնքի վերանորոգած դպրոցի բացմանը։ Դպրոցը բավականին մեծ էր և ապահովված էր սովորելու, ուսումնասիրելու, ստեղծագործելու համար անհրաժեշտ բոլոր պայմաններով։ Դիտենք ֆոտոֆիլմից մի հատված։
Գեղարվեստի կրտսեր դպրոցի 5 տարեկանները Դիաննա Գևորգյանի ղեկավարությամբ իրականացնում են հետաքրքիր նախագիծ՝ Դարթխի ուրախ հայվենարան։ Նրանք խմորի միջոցով պատրաստում են տարրեր, հետո բառեր։ Դիտենք մի փոքր հատված։ Կփորձենք ստանալ գունավոր խմոր։ Այդ գունավոր խմորից կստանանք տարրեր։ Բառերի թե բառեր։ Նկարչուհի Շեյնա Ֆիշմենը հեղինակել է մի գիրք, որ կոչվում է Երկու շների միջև։ Գրքում նա շներին լուսանկարել է զույգերով։ Այս նախագծում նա փորձել է նկարել շներին իրենց խաղընկերների, հոր, մոր, եղբոր կամ քրոջ հետ ունեցած հարաբերությունները։ Գրքի ներածությունն ասում է, ինչպիսին է երկու շների միջև կապը։ Դա կապվածություն ու ընկերություն է, երբեմն անտարբերություն կամ զայրույթ։ Շների հարաբերությունները, ինչպես մարդկանցը, բոլորի յուրահատուկ են։ Երկու շների միջև հարաբերությունների ուսումնասիրումն այս գրքի ոգեշնչումն է եղել։ Կումհա Մելան հնդկական ամենամեծ հավաքույտն է։ 3 տարին 1 միլիոնավոր մարդիկ հավաքվում են լողանալու իրենց Սուրբ Գետում, Գանգեսում։ Լուսանկարիչ Թոմեր Իֆրահը մասնակցել է հավաքույտին, որոշել է լուսանկարել այս ամենի ավարտից հետո քաղաքային կադրից դուրս տեսարանները։ Մոլորակի վրա բնակվող բազմաթիվ լուսանկարիչներ մասնակցում են National Geographic ընկերության կազմակերպած մրցույթին, կիսելով ամբողջ աշխարհի հետ իրենց աշխատանքները։ Պաշտոնական կատեգորիաներն են մարդիկ, վայրեր և բնություն։ Այս տարվա լուսանկարների ընդունման փուլն ավարտվեց, առաջարկում ենք դիտել վերջին լուսանկարներից մի քանիսը։ Գոնսալո Կալվոն իսպանացի երաժիշտ է, ով ապրում է Մադրիդում ու Մեցեոնի օրիգամիի նկատմամբ։ Նրա հետաքրքրությունը հին ճապոնական ծալովի տեխնիկայի նկատմամբ դրդեց նրան ստեղծելու իր անձնական աշխատանքները։ Դիտենք նրա աշխատանքների մի մասը։ Պատրաստել ենք այս քանը, ձեզ հետ էին Դավիթը և Նարեն, կհանդիպենք հաջորդ շաբաթ։